Վրաստանի վարչապետ Գյորգի Քվիրիկաշվիլին առանձնազրույց է ունեցել պաշտոնական այցով Վրաստանում գտնվող Լիտվայի վարչապետ Սաուլյուս Սկվերնիալիսի հետ։ Մենք պատրաստում ենք լիովին ավարտին հասնել Թբիլիսիում մեքենաների կայանման հետ կապված բոլոր խնդիրների լուծումները, այս մասին ասել է քաղաքապետ Կախակալաձեն։ Նախորդին Թբիլիսիի մետրոյի Ազատության հրապարակ կայարանում ձերբակալված երկու երիտասարդներն իրենց ձերբակալած ոստիկաններին մեղադրել են պաշտոնական դիրքի չարաշահման մեջ։ Ուկրաինայի Գերագույն դատարանը սկսել է Վրաստանի երրորդ նախագահ Ուկրաինայի անդիմադիր Նոր ուժերի շարժում կուսակցության հիմնադիր Միխայել Սաակաշվիլի հայցնդեմ նախագահ Պյոտր Պորոշենկոյի իրեն քաղաքացիությունից զրկելու հետ կապված։